նախատեսված էր, որ կոմիտեն պիտի լինի միջև 11 հոգի։ Մենք առայժմ 5 հոգով համալրեցինք կոմիտեն եւ դիմեցինք շատ արժեքավոր կառույցների եւ անհատների, որպիսի ներգրավեն այդ կոմիտեն, նեֆոր կոմիտեին հնարավորինիսկ կեսից փոքր է։ Ես ազգանունները ներկայացնեմ։ Հայկ Մամիջանյան, Ավետիք Չալաբյան, Անդրանիկ Թևանյան, Իշխան Զաղաթելյան եւ ես։ Հարցի լուծումը, մենք պետք է հարցի լուծումը տանք հնարավորին չափ լեգիտիմ ձևով։ Լեգիտիմ ձևով հարցի լուծումը տալիս է ազգային ժողովը։ Ազգային ժողովը կարող է լուծում տալ իշխանապողության այն դեպքում, երբ որ իշխանությունը ծնկի է իջել ժողովրդի առջև։ Իրանց բացադրել, որ իրանք արդեն մահացած են, որպես իշխանություն մահացած են, եւ իրանց բացադրելուց հետո լեգիտիմ ճանապարհներով մենք այդ հարցը պետք է լուծենք։ Դրա համար մեզ համար շատ մեծ նշանակություն ունեն մեր այն գործընկերները, որոնք գտնվում են ազգային ժողովում։ Մի օր հերթը կհասնի նաև իրանց գործին, բայց հիմա արագորեն պետք է սկսել այդ անհանգստության եւ իշխանությանը ծունդի բերելու գործընթացը։ Վաղը ժամը 11-ին այս շենքում տեղի է ունենալու կառավարություն միստ, որը մեզ համար կառավարություն չի, այն կառավարությունը, որը գրտեց, որ նպաստեց Արցախի ցեղասպանությանը եւ այժմ սպառնում է Հայաստանի սահմաններին, այդ կառավարությունը գոյություն չունի։ Մենք առավոտը ժամը 10-ից այս շենքը կշրջապատենք, թույլ չենք տա, որ կառավարության նիստեղի ունենա։ Այստեղ վաղը օտարի կառավարությունը նիստ է անելու։ Մեր պարտքն է թույլ չտալ դա։ Ես կոչ եմ անում մեր երիտասարդությանը, մեր ժողովրդին ամեն տեղ անհնազանդության ակցիաներ կատարելու։ Կլնեն գործադուլներ, կլնեն դասադուլներ, կլնեն փողոցներ փակելը, բայց խաղաղ ձևով, այսինքն ոստիկանների հետ կռվել պետք չի, այդ ընդարկենք նաև։ Մենք հասկանում ենք, որ իշխանություն փոխելը ինչ առավելություն է տալիս։ Վերանում են այդ պայմանավորվածությունները, վերանում է մի մարդ, որը մեր կամքը չի կատարում մեր ժողովրդի, այլ դրսի կամքն է կատարում։ Մի մարդ, որի ասում են իրա պատճառով, ասում են դե ոնց պաշտպանենք Արցախը, որտեղ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ Արցախը Ադրբեջանի գազմի մեջ է։ Չնայած դա սուտ է, եթե այնտեղ կանգնած է զորք, որը պետք է պաշտպաներ բնակչությանը, ոնց այդ զորքի ներկայությամբ տեղի է ունենում ցեղասպանություն, անկախ նրանից, թե Նիկոլ ինչ է ասել։ Չեմ կարողանում հասկանալ։ Այդ զորքին էլ են ուտում։ Ճիշտ եք ասում, մեր ժողովրդից չի հարցրել, բայց հիմա իր խոսքերը պատրվակ են վերցնում եւ օգտագործում են մեր դեմ։ Ես նորից ողջունում եմ ձեզ եւ ասում եմ հանրակավարտից, բոլորս գնում ենք, ես կիսատ թողեցի այն հարցը, որը պետք մենք քննարկենք ապագայում, այդ նոր կառավարությունը, որ ձևավորվի, հենա անկախ նրանից ովքեր են, բայց ինչ է անելու այդ կառավարությունը։ Կան հնարավորություններ երկի, եւ Հայաստանում շատ խելոք մարդիկ կան, շատ լավ քաղաքական գործիչներ կան, ու լավ կլինի խելքի տան այդ ամեն ինչը կլինի, եւ նոր կառավարությունը, որ ձևավորվի, պետք է ենթարկվի ժողովրդին, այստեղ գա միշտ պատասխան տա ժողովրդին, թե ինքը ինչ է արել։ Մենք ուրիշ ելք չունենք, մենք պետք է հաղթենք։ Կեցե մեր ժողովուրդը, կեցե Հայաստանը, կեցե Արցախը, ողջ ենք ժողովուրդ։ Եվ հիշացնում եմ, որ այսօր արդեն շարասյուններով պետք է շարժվել տարբեր ուղություններով։
այդ գործարարների կողմից Նիկոլ Փաշինյանին քուրք ադրբեջանական քաղաքականությանը աջակցություն հիմա հերթով անուններ եմ տալիս Գագիկ Ծառուկյան Վարդանյան եղբայրներ Սամվել Ալեքսանյան Սամվել Կարապետյան Ռուսական խոշոր ընկերություններ դուք բոլորդ 2018 թվականին այստեղ ջուր ու հացաբուրկեղեն եք հասցրել եւ նպաստել եք կամ առնվազն չեք խոչընդոտել որպեսզի 2018-ին ձեր աշխատողները հայտնվեն այս հրապարակում եւ Նիկոլ Փաշինյանը այս արհավիրքը բերի դուք չեք իմացել որ այդպես է լինելու բայց առնվազն աջակցել եք կամ չեք խոչընդոտել Ես դիմում եմ նաև փոքր ու միջին բիզնեսին։ Բոլորդ միացեք այս գործադուլին, խոշոր գործարարներին, ում անունը տվեցինք։ Եթե մենք հանկարծ իմանանք, որ դուք խոչընդոտել եք ինքնագուղ գործադուլի կազմակերպմանը, ապա այստեղ հանրայնորեն հնչեցվելու են անուններ, եւ մենք արդեն այս մեր ժողովրդով որոշում ենք կայացնելու պաշտպանել այդ աշխատավորներին հիմա առանձնահատուկ անդրադառնամ իշխանության ներսացող հայ թուրքականի համար խելքները թռցրած խելքները կորցրած եւ սպասվող միլիոնների որ ուզում էին աշխատել իբր հայ թուրքական սահմանով Ադրբեջանի հետ քիրվայությամբ այդ գործարարներին եմ դիմում։ Ավելի ճիշտ, հնչեցնում եմ նրանց անունները եւ զգուշացնում։ Խաչատուր Սուկասյան։ Գուրգեն Արսենյան։ Եթե դու հանգած Խոչընդոտեք ձեր աշխատակիցների գործադուլին այս սաղ ժողովրդով գալու են ձեր հիմնարկ հանգած մտքներով չանցնի որևէ մեկին ինչպես որ միշտ եք ճնշել ուղղորդել որևէ մեկին միակ ճնշում գործադրեցիք մենք հանրայնորեն հասանելի ենք Սիրելի աշխատավորներ, մեզ ինֆորմացիա տվեք ու դրանց այստեղ այն շանորին կգցեք, որ մկան ծակին 1000 թուման կտան։ Հիմա իշխանությանը կան ծառայողներին ճնշել, նրանց էլ թույլ չտալ, որ միանան ժողովրդի արդար պայքարին նույնը ձեզ հետ է տեղի ունենալու։ Խոսքը տեղական իշխանիկների մասին է։ Ուրեմն պայմանավորվում են հստակ։ Մարդիկ իրականացնում են գործադուլ եւ ամեն երեկո ժամը 6-ին մեր բոլոր գործողություններից հետո հավաքվում ենք այստեղ, ամփոփում ենք օրվա արածը, նոր առաջարկներ ենք ներկայացնում Անհրաժեշտության դեպքում ու շարունակում ենք բողոքի ակցիաներ այնքան, մինչև որ Նիկոլ Փաշինյանին վրընդենք կառավարության այս կողքի շենքից։ Հիմա կոնկրետ, երբ որ մենք ասացինք, որ արդեն սկսում ենք 7-24 ռեժիմով գործողությունները, մի սկզբունք ներկայացնեմ, որից հետո սկսում ենք մեր քայլերը։ Նախ ոստիկանությանը։ Երեք մի քանի հոգի ոստիկաններից իրենց ենիչերիների պես են պահել։ Ամոթ! Հաջորդը
մենք հստակ պետք է գիտակցենք, որ մեր թիրախը ոստիկանությունը չէ։ Մենք շատ կոնկրետ խնդիր ենք լուծում հանուն Արցախի, որ այսօր կանգնած է ցեղասպանության եզրին, հանուն Հայաստանի գոյության ու անվտանգության։ Ուրեմն, մաքսիմալ կարգապահություն։ Դե համաձայնենք։ Երկրորդը, ոստիկանության հետ որևէ կոնտակտի չեք գնում, ծափարություններ։ Ոստիկանությունը պետք է ապահովի հասարակական կարգը, բայց առաջին հերթին քաղաքացիների ինքնավստահ իրավունքը։ Սա շատ կարևոր է։ Մենք ոստիկանության հետ թշնամություն չունենք, բայց երբ որ նրանք մեզ խփում են, մենք դա գնահատում ենք երիչերիություն։ Չի կարելի բախումներ թույլ չտալ։ Ովքեր գնան բախումների, ուրեմն մեր հրապարակի հետ կապ չունեն։ Հիմա, քանի որ իշխանափոխությունը աշխատանք է, մենք ձեզ կներկայացնենք նաև հնդացս օրվա ընթացքում կատարվող աշխատանքներն ու կատարվելիքը։ Օնլայնով հետևենք իրար և արագ արձագանք ենք։ Համաձայն եք այս մոդելի հետ։ Իշխանափոխությունը արձագանք կստանա ամբողջ աշխարհում։ Մեր հետ այլ կերպ կվարվեն։ Ուրեմն մենք, ինչպես երեկ ասվեց, պետք է կանոնավոր բանակ սարքենք։ Կանոնավոր բանակը ենթադրում է հենց այդ կազմակերպվածությունը, կարգապահությունը։ Հիմա այս պահից սկսած գործողության մասին։ Առաջին, ինձ երեկ ասում էին, որ ձայնի հետ կապված խնդիր է եղել։ Ինձանից աչ լսում է, խնդրում եմ ծափահարություն, որ ես տեսնեմ։ Մինչև վերջ, շատ լավ, ինձանից ձախ լսվում է, կենտրոնում լսվում է, հետևում լսվում է։ Հիմա, երբ որ կսկսվեն բողոքի գործողությունները, որոնք ձեզ հիմա կներկայացվեն, բոլոր մասնակիցները միացնում են իրենց հեռախոսները և որ զգում են, որ խնդիր կա, տեղափոխվում են, ոստիկանության հետ չեն բախվում, բայց մնում ենք այդքան, որքան կարող եք։ Հիմա ինձանից աչ խումբը կազմակերպված, մեր թիմակիցները նաև որոշակի օր են կաջակցեն ձեզ, կազմակերպված տեղափոխվում եք Ամիրյան փողոցով դեպի Մաշտոց, Սարյան, Փակշուկա։ Համաձայն եք։ Պայմանավորվեցինք։ Ինձանից ձախ շարժվում ենք դեպի Ռասիա կինոթատրոնի ուղությամբ, դեպի Խանջյան և միջև Սասունցի Դավիթ կարող եք հասնել։ Լսվեց։ Կենտրոնը շարժվում է այս փողոցով մինչև քաղաքապետարան, մինչև կոնյակի գործարանի խաչմերոք, մի մասը, մյուս մասը դեպի Կրկես, Արշակունյացի խաչմերոք։ Լսվեց։ Երթով հիմա, երբ որ շարժվում եք, ձևավորվեց 50 հոգի, 100 հոգի կանգնում է այդ տեղում, մյուս մասը շարժվում է, այնքան մինչև որ զանգվածը պակասի, միմյանց հետ ու պահում եք, լայվ եք մտնում։ Ինձանից հետևում գտնվող հատված աջ կողմը
բարձրանում է Նալբանդյան փողոցով մինչև վերջ, մինչև որ կհասցնենք մարդկային զանգվածով ապահովել փողոցների փակելը։ Լսեց, ես գալու եմ այս հատվածի հետ, Նալբանդյան հատվածիով միասին գնալու ենք այստեղից ձախ, շարժվում եք Աբովյան փողոցով ու էլի մինչև վերջ Սայատնովա, Մոսկովյան, մինչև Կորյուն հասնողը, միասին հիշում ենք, լսվեց, ուրեմն բոլորդ լայն եք անում հենց ես ընթացքում և հավաքում եք հնարավորինս շատ մարդիկ և մնում եք այնքան, որքան կարող եք, խնդիր այստեղ կոնկրետ բողոքի գործողություն իրականացնելն է։ Առավոտյանը ապա քաղաքի բոլոր տեղերում, որտեղ դուք կարող եք, իրականացնում եք այդ փողոց փակելը, և կրկնեմ, առավոտը 7-ից կեսից սկսում եք փողոց փակելը, հետո ժամը 10-ին գալիս ենք այստեղ կառավարության շենքի մոտ, հիմա սկսում ենք մեր երթը և բոլորս շարժվում ենք նշված ուղություններով, սկսում ենք, որից հետո մարզերում, եթե կարող են արդեն միանալ, թող միանալ հիմնական մայրուղիների հետ կապված, և օրվա ընթացքում հետևում ենք օնլայն տեղեկություններին, և երեկոյան 6-ին հավաքվում ենք այստեղ ամփոփելու և նոր գործողությունները պլանավորելու կամ շարունակելու, մինչև որ մենք կարողանանք արդեն հասնենք զանգվածային անհնազանդության։ Ես ձեզ հավաստիացնում եմ, սա օրերի խնդիր է դառնալու։ Հիմա արդեն սկսում ենք մեր գործողությունները։ Շնորհակալություն։ Ժողովուրդ, նորից կրկնեմ, առավոտը 7-ից կեսից փակելուց հետո ժամը 10-ին կառավարության դիմաց, ինչպես որ արդեն նշվել էր, հիմա գնում ենք ամեն մեկս մեր ուղությամբ ինքնաբուխ հետ գործողությունները կազմակերպելու, հաջողություն բոլորիս, և բոլորս լայվերով կապվում ենք, իրար հետևում ենք, որպեսզի կարողանանք մեծ զանգվածներ ներգրավել։